Պետք է լսենք Գիրծն ընտոցի 6-րդ գլխի 8-րդ խոսքը։ Գիրծն ընտոց 6-րդ գլուխ 8-րդ խոսքը։ Բայց Նոյը Եհովայի առաջին շնորհ կտավ։ Բայց Նոյը Եհովայի առաջին շնորհ կտավ։ Շնորհ կննել ինչ է նշանակում։ Շնորհ կննել սա է նշանակում. Աստծուն հաճելի լինել, աժանանալ Աստծո հաճույքը, փրկվել ինչ-որ մի փորձանքից. Աստծո առջև շնորհ կննել սա նշանակում է աժանանալ Աստծո ողորմությանը։ Եվ այստեղ ասում է, բայց Նոյը Եհովայի առաջին շնորհ կտավ։ Ուզում էի առաջին խոսքերից կարդալ, առաջին խոսքերից ասում է, եւ եղավ, երբ որ մարդիկ սկսեցին շատանալ երկրի վրա եւ աղջիկերք ծնեցին իրանց, Աստծո որդիքը տեսնելով մարդկանց աղջիկերանցը, որ գեղեցիկ էին, ամեն իրենց հավանածներին իրենց համար գին էին առնում։ Այստեղ երկրորդ խոսքում լսում ենք երկու մարդկային ցեղերի մասին, երկու սերունդների մասին, Աստծո որդիք, մարդկանց որդիք։ Աստծո որդիքը սեթի սերունդն է, իսկ Կայինի սերունդը մարդկանց որդիքն էին։ Եվ սեթի սերունդը Աստծուն էր կանչում, ապրում էին հավատքով, ապրում էին Աստծո վախով։ Եվ Աստծո որդիքը անկում ապրեցին, ընկան փորձության մեջ, տեսնելով, որ մարդկանց որդիքների աղջիկները գեղեցիկ են, իրանց հետ էին ամուսնանում։ Եվ սա անկումը խորացրեց։ Եվ Եհովան ասեց, իմ հոգին մարդու վրա միշտ չմնա այն պատճառով, որ նա մարմին է, այլ նրա օրերը 120 տարի լինեն։ Ես էլ Աստծո ողորմությունը, սիրելիներ։ Եթե մարդու օրերը, մարդու տարիները երկար լիներ, պետք է ավելի խորհուրդներ, հորիներ, հնարեր Աստծո դեմ, մեղք անորոշությունը ավելի պետք է շատանար։ Այ ինչ կներ, եթե Հիտլերը հանկարծ մի ամիս ավել ապրեր, արդեն ատոմային զենքը պատրաստ էր և ատոմային զենք էր գցելու։ Այն որ Աստված մարդու օրերը սահմանափակեց, սա էլի իրավողորմությունն է, սիրելիներ։ Եվ հսկաներ կային այն օրերը երկրի վրա, և այնուհետև էլ, որ բոլոր Աստծո որդիքը մարդկանց աղջիկերանց մոտ էին մտնում, և նրանք նրանց համար ծնում էին, սրանք այն զորավորներն էին, որ վաղուց անվանի մարդիկ էին։ Այստեղ խոսում է սկաների մասին, որ իրանք ամուսնանում էին, սրա համար կա մի մեկնություն, որը սխալ մեկնությունը, որ իբր հրեշտակներ էին։ Աստուք խոսքում գրված է, որ հրեշտակները չեն ամուսնանում, կին չեն առնում։ Եվ շարունակության մեջ, 5-րդ խոսքում, և Եհովան տեսավ, որ շատացել էր մարդկանց չարությունը երկրի վրա, և նրանց սրդի խորհուրդների բոլոր գաղապարները չար էին ամեն օր։ Մեղքը իր ամբողջ ուժով արտահայտվում էր մարդկության մեջ։ Այն ժամանակ Եհովան զղջաց, որ երկրի վրա մարդը ստեղծեց, և իր սրդի մեջ տրտմեց։ Ուզում էի այս խոսքի վրա ուշադիր լինել, երբ որ մենք մի սխալ բան ենք անում, երբ որ մեր գործը չի ստացվում, երբ որ մեկին սխալ խոսք ենք ասում, մեր խոսքի համար, մեր առաջի համար զղջում ենք։ Բայց այստեղ, սիրելիներ, Աստծո համար գրված այս զղջումը էլ իմաստով չի։ Աստծո վիշտը ապականված մարդկության համար էր։ Ոչ թե Աստված փոշմանում էր իր արածից, որտեղ Աստված հավիտեններից, աշխարհի արարումից առաջ սահմանել էր, որ մարդը Հիսուս Քրիստոսով պետք է ունենա փրկություն։ Այստեղ զղջալ է իմաստն է, որ Աստված ապրեց մեծ վիշտ, մեծ տրտմություն, որ մարդկություն հետ վիճակում էր։ Եվ շարունակության մեջ, և Եհովան ասեց, երկրի երեսի ջնջեմ մարդը, որ ստեղծեցի, մարդից մինչև անասունը, մինչև սողունը և մինչև երկնքի թռչունը, որտև զղջում են, որ նրան ստեղծել են։ 8-րդ խոսքում ասում է, բայց Նոյը Եհովայի առաջին շնորհ կտավ։ Եվ ինչի համար շնորհ կտավ, 8-րդ խոսքերում ասում, այս է Նոյի ծնունդը, Նոյը մի արտար և կատարյալ մարդ էր իր դարումը, Նոյը
Աստու հետ բարվեց։ Նոյը Աստու արջև շնուր կտավ։ Այսինքն, Նոյը արժանացավ Աստու հաջուճանը, Աստու ողորմությանը։ Ինչի համար, որտև Նոյը Աստու արջև էր վարվում, Աստու արջև էր քայլում, հավատքով էր ապրում։ Եվ արդար Սուրբ Աստված իր բարգությունը պետք է ցույց տար մարդկանց անիրավության և անբարության վրա։ Մեղավոր աշխարը պետք է կործաներ, բայց Նոյին պետք է փրկեր։ Եվ դրա համար Տերը Նոյին պատվիրեց, որպեսզի շիներ մի տաբան, և ասվեց, թե ինչպես պետք է շիներ տաբանը, ինչից պետք է շիներ, ինչ չափերով։ Եվ Նոյը այդ անելով, ամեն բան անելով Աստու խոսքով, իր ընտանիքով ու թոքով փրկվեց։ Նոյը Աստու առջև շնորհ կտավ։ Եվ Նոյի հավատքի մասին, որ այո, նա հավատում էր, Աստու հետ էր վարվում, այստեղ երկու տեղ լսում ենք, 6-րդ գլխի 22-ում, և Նոյը արավ բոլորը, ինչպես Աստված պատվիրել էր նրան, այնպես արավ։ Եվ 5-րդ խոսքում նույնն է ասում, 7-րդ գլխի, և Նոյը արավ բոլորը, ինչպես Եհովան պատվիրեց նրան։ Այո, սիրելիներ, անձրևները եկան, հեղները ելան, ջուրը բարձրացավ, և մեղավոր ապականված աշխարը, մարդկությունը ջուրը իրատակարավ, բայց Նոյը իր ընտանիքով ու թոքով փրկվեցին։ Նոյը Աստու առջև շնորհ կտավ։ Ինչի համար? Նոյը Աստու հետ վարվեց։ Սուրբ Գրքում լսում ենք ազնվորությունների մասին, որ նույնպես Աստու հետ վարվեցին։ Ենովկի մասին լսում ենք, որ Ենովկը 300 տարի Աստու հետ վարվեց և չէր գտնվում, որտեղ Տերը վերցրել էր նրան։ Աստու հետ վարվել, Աստու առջև քայլել, սա նշանակում է հավատալ Աստուն, սա նշանակում է Աստուց ունենալ խորը կախում, սա նշանակում է, որ մարդու համար առաջինը Աստու խոսքն է։ Նոյի համար լսեցինք, որ նա արեց այնպես, ինչպես Տերն էր իրան պատվիրել։ Աբրահամը նույնպես Աստու առջև վարվեց, Աստու հետ քայլեց, ապրեց հավատքով, իրան ամբողջովին Աստուն հանձնած, Աստուն վստահելով։ Հոբը նույնպես Աստու առջև քայլեց, Մովսեսը նույնպես Աստու առջև քայլեց, բայց Մովսեսը վերջում մեղք գործեց, և այդ մեղքի պատճառով Աստված իրան չթողեց, որ մտներ խոստացված իր գիրը։ Աստված Մովսեսին ասեց, երբ որ ժողովրդին ջուր էր պետք, որ աբարաժին խոսի և աբարաժի ջուր գերնի։ Բայց Մովսեսը Ահարոնի հետ միասին ասեցին, ապստամբներ, ուզում եք այս ժարից ջուր հանենք ձեր համար։ Ժողովուրդը այդպես խոսեց և կարծես Աստու փառքը գողացավ, Աստված էր ջուր տվողը։ Եվ այդ խոսքի համար ինքը չմտավ խոստացված երկիրը։ Այո, սիրելիներ, այստեղ մենք տեսնում ենք, որ Աստված արդար Նոյին փրկեց, որտեղ նա ապրում էր հավատքով, նա ապրում էր Աստուց կախված, որտեղ իր համար ամենաբարձրը Աստու խոսքն էր։ Եվ նմանապես, սիրելիներ, լսում ենք Պետրոս Արաճալը իր թղթում գրում է այդ մասին, որ այո, Աստված արտաններին փրկում է։ Պետրոս Արաճալը իր երկրորդ գլխի 5-րդ խոսքում ասում է, և առաջին աշխարհին էլ չխնայեց, այլ Նոյին, որ 8-րդն էր, այն արտարության քարոշչին պահեց, երբ որ անբարիչների աշխարհի վրա ջրեղեղը ազեց, և Սոդոմացների և Գոմորացների քաղաքները մոխիր դարձնելով նա կործանման մատնեց, հետո եկող անբարիչներին օրինակ անելով, որ նման ձևով Տերը անբարիչներին հետագայում պետք է պատժի, և փրկեց արդար ղովտին, որ անօրենների
անարակ վարմունքներով ձանձրացել էր, որտեղ այն արտարը նրանց մեջ բնակվելով, տեսնելով ու լսելով օրեցօր իր արտար հոգին տանջվում էր նրանց անօրեն գործերով. Տերը գիտե աստվածապաշտներին փրկել փորձանքից, իսկ անիրամներին պահել այն դատաստանի օրվա համար, որ տանջվեն։ Եվ հայնության գրքի երրորդ գլխի համար տասում էլ ասում է, որտեղ իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ այն փորձության ժամից, որ բոլոր երկրի վրա պետք է գան։ Ինչպես Ռոմացի թղթում է գրված, որ Աստծո բարգությունը հայտնվում է մարդկանց անիրավության և անբարության վրա, նմանապես Աստծո խոսքը խոսում է ժամանակի մասին, որ Աստծո բարգությունը պետք է հայտնվի ամբողջ աշխարհի վրա։ Եսայի մարգարեության երկրորդ գլխի համար 10-ից ասում է. «Մտիր ժայռի մեջ և հողումը թաք կացիր տիրոջ ահավորության երեսից և նրա վիապարության մեծությունից, մարդուս անբարտավան աշկերը պիտի խոնարհվին և պիտի իջնե մարդկանց բարդությունը, և միայն Տերը այն օրը կբարձրանա, որտեղ Զորաստերը մեկ օր ունի ամեն անբարտավանության ու բարձրության դեմ և ամեն հպարտացածների դեմ, և նրանք պիտի ցազանան»։ Այստեղ ասում է, Զորաստերը մեկ օր ունի ամեն անբարտավանության ու բարձրության դեմ։ Սիրելիներ, այսպես չի մնալու։ Աստված իր բարգությունը ցույց է տալու, Աստված իր բարգությունը արտահայտելու է, մեղավոր աշխարհը, անբարիշտ աշխարհը պետք է պատժի, բայց մի բան, ես համոզված եմ սրանում, որ Տերը իր եկեղեցին փրկելու է։ Ինչպես որ Նոյին փրկեց, որ այդ արարվիշները իր վրա չգային, ինչպես որ Ղովտին փրկեց Սոդոմից և Գոմորից հանելով, նման ձևով է Տերը իր եկեղեցինը փրկելու, դրա համար հայնության 3:10 ասում է, որտեղ իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ կպահեմ այն փորձության ժամից, որ բոլոր երկրի վրա պետք է գա։ Նախ ինչ է նշանակում հափշտակություն, սիրելիներ, հափշտակություն։ Եթե ասենք մի բան քոնն է և ոչ մեկը քեզ չի խանգարում, չի անհանգստացնում, դու այդ հանգիստ կարող ես վերցնել։ Բայց երբ որ դու տեսնում ես պահը, որ ուրիշը պետք է վնաս տա, վերցնի, արագ ձեռքդ գցում հափշտակում ես։ Նման ձևով էր, սիրելիներ, երբ որ այդ օրը գա, այդ պահը, որ այդպես ասած խորհրդավոր ձևով արյուծի վանդակը պետք է բացվի, որպեսզի արյուծը դուրս գա և հոշոտի, Տերը եկեղեցին հափշտակելու է։ Եվ այն մնացած հարվածները լինելու է մեղավոր անբարիշտ աշխարհի վրա։ Այդպես է, սիրելիներ, Պետրոս Առաքյալ այդպես է ասում, այդպես է սովորեցնում, որ Տերը այդպես է վարվում, այնտեղ պարզ ասում էր, որ լսեցին, այնտեղ Պետրոս Առաքյալ իր երկրորդ թղթում ասում է, Տերը գիտե աստվածապաշտներին փրկել փորձանքից, իսկ անիրամներին պահել այդ ահավոր օրվա համար։ Սրա համար, այո, սիրելիներ, ասում է, բայց Նոյը տիրոջ առջև շնորհ գտավ։ Հիմա հարցը մեզ է վերաբերվում, սիրելիներ, հարցը մեզ է վերաբերվում, մենք ինչպես ենք ապրում։ Նոյի համար ասում էր, որ Նոյը Աստծո առջև վարվեց։ Նոյի համար ասում է, որ նա արտար և կատարյալ մի մարդ էր իր դարումը։ Մենք ինչպես ենք։ Աստծո խոսքում լսում ենք, Առաքյալը ասում է, Աստծո արքայությունը ուտելիք ու խմելիք չէ, այլ արտարություն, խաղաղություն, ուրախություն, Սուրբ Հոգով։ Մարդը, որը ապաշխարել է, մարդը, որ խոնարհվել է տիրոջ առջև, և իր համար Աստուծ բացի ուրիշ կյանք, ուրիշ ճանապարհ չկա, երկնքի կյանք իր մեջ է լսվում։ Նա որպես Աստծո որդի, Աստծո հետ ունի հաղորդակցություն, և իր մեջ կյանքն է, որը արտահայտում է արտարությամբ, Աստծո առջև ապրում է արտար, շիտակ, ունի խաղաղություն և ամեն ժամանակ ուրախը։ Մովսեսը ընդամենը մի մեղ գործեց, Մովսեսը, այդ արտար մարդը, որ այդ կան զրգանք ու նեղություն էր կրել,
բայց մի սխալի համար, մի խոսքի համար ինքը խոստացված երկիրը չմտավ։ Տեր Իսուս ասում է երանի սրտով մաքուրներին, որ նրանք Աստծուն կտեսնեն։ Այ ձերներ ինչ է գրված Ղիֆտացի գրքի 26-րդ գլխի համար 11-ից, եթե խոսում է Աստծո սրբության մասին, Աստված արդար է, սուրբ է, Սալմոսներում 7-րդ Սալմոսի համար 11-ում գրված է, Աստված արդար դատավոր է եւ անբարեշտին ամեն օր է բարգացած։ Ղիֆտացի գրքի 26 գրքի համար 11-ից ասում է, «Եվ ես իմ խորանը ձեր մեջ կտնեմ, եւ իմ հոգին ձեզանից չի զզվի, եւ ձեր մեջ ման կգամ, եւ ձեզ համար Աստված կլինեմ, եւ դուք ինձ համար ժողովուրդ կլինեք»։ Բայց վերևում խոսում է պայմանի մասին, պայմանը սա է, եթե իմ կանոններով գնաք եւ իմ պատվիրանքները պահեք։ Աստված սիրում է մեզ, Աստված մեր համար ամեն բան է արել, Աստված մեր համար զոհաբերել է իր միածին որդուն Հիսուս Քրիստոսին, մեր արձագանքը որն է։ Մենք ինչ ենք պատասխանել սրան։ Մեր արձագանքը սա պետք է լինի, որ Պողոս հրատյալը 2 Կորինթացից 5-րդ գլխի համար 14-ում գրում է, մեզ ստիպում է Քրիստոսի սերը, եւ սա ենք միտք անում, որ եթե մեկը ամենի տեղ մեռավ, ուրեմն ամենքն էլ մեռան, եւ ամենքի համար մեռավ, որ կենդանի լինողները ոչ թե իրենց անձերին կենդանի լինեն, այլ նրան, որ իրենց համար մեռավ ու հարություն առավ։ Հավատալ Աստուն, հավատալ Քրիստոսին, սա է նշանակում, սիրելիներ, որ մարդը իր հանդեպ ունեցած հավատքից հրաժարվել է, ինքը իրան ամբողջովին ընզայել է Աստծուն, Աստուն է վստահել եւ իրա սրտի խոսքն է, թող քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Այո, սիրելիներ, ամեն բանի վերջը մոտ է, եւ Աստուն հավատացյալը, Աստուն հոգեւորը սպասում ունի, եւ ինքը ամեն բան անում է երկնքի համար։ Գույսերը արագը լավ գիտեք, որ այդ գույսերը ելան, որպեսզի փեսային դիմավորեին, հինգը հիմար, հինգը իմաստուն։ Հիմար գույսերը տիրոջ առջև շնորհ չգտան, մերժվեցին, իսկ իմաստունները շնորհ գտան։ Հիմարները շնորհ չգտան ինչի համար, որտեղ անհոգ, անտարբեր էին եղել, հոգ չէին արել, որպեսզի լցվեին երկնային յուղով, Սուրբ Հոգով, իսկ իմաստունները հոգ էին արել։ Կամ նույնը մենք կարդում ենք տիրոջ արագուն, որ ասեց աձերի եւ ոչխարների մասին, դեր ասեց, ինչպես որ հովիվը առանձնացնում է աձերին եւ ոչխարներին, այնպես էլ պետք է առանձնացվեն աշտարները ու մեղավոր հավատացյալները։ Այո, աշտարները շնորհ կտան տիրոջ առջև, որպեսզի ժառանգեին այն թակավորությունը, որ Աստված իրանց համար պատրաստել էր, իսկ մյուսները ոչ։ Այո, սիրելիներ, Աստված մեզ արել է ողորմություն, դա Աստուսերն, Աստծո ողորմությունն է, մեկրտվել ենք ջրով, Աստված մեզ մեկրտել է Սուրբ Հոգով։ Երևանում ժողովի ժամանակ ուկրաինացի եղբայրը մի օրինակ բերեց, ասեց, որ մի ազնվորություն, մի կին, անցյալում քույրիկ, Սուրբ Հոգով մկրտված էր ու ասում է, ժողովրդի մեջ լեզուներով աղոթում էր բարձր, ուրիշ մեկը Աստծո Հոգով լցված մարգարացավ եւ ասեց, լեզուներով խոսում ես, դու Աստուն չես փարաբանում, այլ քո ներսից հոգին աղագում է, թե երբ քեզնից պետք է հեռանա։ Հասկանում եք, սիրելիներ, սրա համար ուշադիր պետք է լինենք, որ մեր հարաբերությունը, մեր դիրքը Աստծո հետ ուղիղ լինի, շիտակ լինի, Աստված մեր համար ամեն բան է արել։ Եվ նաև ուզում էի հիշեցնել Պողոս հրատյալի խոսքերը 2 Կորինթացից 6-ի առաջի խոսքից, եւ մենք գործակիցներով նաև առաջում ենք, որ դուք Աստծո շնորհքը զուր տեղը չընտունեք, կամ ավելի պարզ, որ Աստծո շնորհքը զուր տեղը ընտունած չլինեք։ Աստված մեր համար ամեն բան է արել։ Եթե անհոգ եմ, անտարբեր եմ,
Հապա գտես կարել ասել աստո շնորհքը զուր տեղն եմ ընդունել։ Իսկ պետք է խոնարհվել տիրոջ առջև, ապաշխարել տիրոջ անունը կանչել։ Թող աստո ողորմությունը լինի սիրելիներ։ Պողոս հարատյալը իր բոլոր թղթերում, եկեղեցիներին ուղված բոլոր նամակներում, ողջունի խոսքերում հետևյալն ասում. «Շնորհ լինի և խաղաղություն Աստված մեր Տեր հորից և մեր Տեր Հիսուս Քրիստոսից»։ Եվ վերջում ասում է, «Շնորհքը ձեր ամեներ լինի, շնորհքը»։ Այսինքն Աստծո ողորմությունը, Աստծո օրհնությունը, շնորհքը, որպեսզի ես իրա ճանկով, իրա զորությամբ ապրեմ Աստծուն հաճելին, որպեսզի ես Աստծուն ծառայեմ, Աստծու ժողովրդին ծառայեմ իր հոգով»։ Նույնը տիրոջ առջև շնորհ կտավ։ Հիմի հարցը մերն է, սիրելիներ, ինչպես ենք մենք ապրում։ Տերն ասում է, ոչ թե ամեն մեկը, որ ինձ ասում է Տեր, Տեր, նա կմնի երկնքի առկայությունը, այլ նա, ով որ իմ երկնավոր հոր կամքը կատարում է։ Թող Աստծո ողորմությունը լինի, Աստված մեզ այցելի, ապրենք արտուն հոգևոր կյանք, և մենք ամեն ժամանակ գիտակցենք Աբրահամի նման, որ մենք է սերգերի վրա հյուր ենք, օտար ենք, պանդուխտ ենք, և մեր տունը վերևում է, երկնքում է, և ամեն բան անենք երկնքի համար։ Եվ Եբրայեցի թղթի 9-րդ գլխի վերջին խոսքերում ասում է սիրելիներ, ինչպես որ Քրիստոսը մեկ անգամ եղավ մեղքի պատարակ, երկրորդ անգամ պետք է գա ոչ թե մեղքի համար, այլ իրեն սպասողներին փրկելու։ Առաջի անգամ Տեր Հիսուսը աշխարհ եկավ մեղքի համար, խաչի վրա մեր տեղը զբաղեցրեց, ամեն մեկիս համար մաճ աշակեց, Ադամից եկած բոլոր հինը իր վրա վերցրեց, և այդ բոլորը հանձնեց խաչին, մահին, գերեզմանին, որպեսզի մենք իրան հավատալով մեղքից ազատ կյանք ապրենք, Աստծո հետ ապրենք, իրան հաճելի լինենք։ Հովհաննես Մկրտիչը, երբ որ Հիսուսին տեսավ ժողովրդի մեջ, ձայնը բարձրացրեց և ասեց, «Ահա Աստծո գարը, որ վերցնում է աշխարհի մեղքը»։ Տեր Հիսուսը վերցրել է աշխարհի մեղքը, ոչ թե ընտանը ինչ-որ մեղքեր, այլ աշխարհի մեղքը, այն չար ուժը, այն ներգործությունը, այն գործարանը, որ մարդու մեջ գործում է և մարդուն Աստծուց ավելի հեռու է տանում։ Թող Աստծո ողորմությունը լինի, սիրելիներ։ Եվ Եսայի մարգարեության 53-րդ գլխի առաջի խոսքում ասում է, «Ով հավատաց մեր լուրին և տիրոջ բազուկը ում հայտնվեց»։ Ով հավատաց մեր լուրին և տիրոջ բազուկում հայտնվեց։ Տիրոջ բազուկը հայտնվում է նրանց, ովքեր հավատում են։ Իսկ հավատալը սա է նշանակում, սիրելիներ, որ մարդ իրանից հրաժարված է և ամբողջովին իրան վստահել է Աստծո ձեռքերի մեջ, հավատալով, համոզվելով, վստահ լինելով, որ ինքը Աստծո սեփականությունն է։ Իհարկե, ես իմ աչքերով շատ բաներ եմ տեսել, Սասուն եղբայրը օրինակ բերեց, ասեմ, ես իմ աչքով տեսել եմ, մեր եղբայրներից մեկի հարսանիքն էր և իր հարսանիքին նստած էր խեղ անտան մեկը, այդ թաղից մեկը, որ երբեմն մեր ժողովին էր գալիս, ու ես սկսեցի մտածել, ես մեր եղբայրը, որ ամուսնանում է, իսկապես ինչ եզակի եղբայր է, ինչ սիրտ ունի, որ ես խեղ անտամին հրավիրել է, ես այդ տեսել եմ։ Եվ նաև էլ եմ տեսել, չէ, Տեր Հիսուսը հայրապետի համար ասեց Իսրայելի մեջ էլ այսպիսի հավատ չգտա, երբ որ հայրապետը խնդրել էր Հիսուսին, որ իրա տունը գա և իրա ծառային բժշկի, որ մահվան մոտ էր, և երբ որ մարդիկ կես ճանապարհին էին, այս հայրապետը մարդ ուղարկեց և ասեց, որ Հիսուսին մի ասեք, Հիսուսին ասեք, որ ես անարժան մարդ եմ, թող իմ հարկի տակ չկա, ընդամենը այդտեղից մի խոսք ասի և իմ ծառանգը բժշկի, և Տեր ասեց, Իսրայելի մեջ էր այսպիսի հավատ չգտա։ Մոտ ամիսու կես առաջ էր, քույրիկներից մեկ ասեց, որ իրանց հարևանությամբ ապրում է Ղարաբաղից եկած մի ընտանիք, Աստծո խոսքը ընդունում են, և մենք այնտեղ գնացինք։ Եվ զրույցի ժամանակ ես ազնվությունը Ղարաբաղցին ասեց, ես 9 տարի երեխա չեմ ունեցել,
Եվ 9 տարուց հետո երեխա ունեցա, բայց Աստուն ունենալը, Աստուն գնդելը, Աստուն ճանաչելը իմ համար ավելի մեծ բան էր։ Ու իմ մեջ այդ խոսք եկավ, տիրոջ խոսքը, Տեր ասեց, Իսրայելի մեջ էլ այսպիսի հավատ չգտա։ Աստված թողորնի, ժողովուրդ ջան, ամեն բանի վերջը մոտ է։ Աստված օրհնի, այս խոսքը ամեն մեկիս վերաբերվի, եւ Նոյը տիրոջ առջև շնորհ գտավ։ Խոնարհված ենք տիրոջ առջև, մեր սրտերը իր առջև միշտ բաց լինի, մեր փապակը, մեր կարիքը միայն ինքը լինի, որովհետեւ միայն ինքն է արժանի փառքի, պատիվների եւ գովեստների, իրան փառք, հավիտյանս, ամեն։